Շնորհակալություն շատ եւ շնորհակալություն, որ այստեղ եք։ Ուրեմն աշխարհակաղակական գրավիտացիան տրամաբանական շարունակությունն է ինչ-որ իմաստով մեր նախորդ գրքի դե հուսամ ունեցել եք կամ ծանոթ եք խոշորացույցի։ Եթե խոշորացույցը Հայաստանի ուրեմն արտաքին քաղաքականության նորանկախ շրջանի անդրադարձն էր տալիս տարածաշրջանին, այսինքն մեր անմիջական հարևանությանը, որ եւ ամեն յուրաքանչյուր բաժնից հետո արկա է տեսլականը հարաբերությունների կառուցման հետագայի եւ այլն, աշխարհակաղակական գրավիտացիան արդեն անդրադառնում է ուժային կենտրոններին, ուրեմն առանցին բաժինները արկա է Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոպան, Միացյալ Նահանգները, Չինաստանը, Հնդկաստանը, Մերձավոր Արևելքը եւ այլ տարածաշրջանները, որոնք այս շարքից դուրս են մնում, հա, այսինքն 7 առանձին բաժիններ, որոնցից յուրաքանչյուրը ուրեմն ներկայացված է իր տեղով, դերով, նշանակությամբ աշխարհում, իր գրավիտացիայով աշխարհում, հա, միմյանց հետ փոխհարաբերություններով, պրոյեկցիայով իրենց շահերի եւ ազդեցության դեպի Հարավ Կովկաս, որից հետո անմիջականորեն Հայաստան, Հայաստանի հետ հարաբերությունները եւ ելի յուրաքանչյուր բաժնի վերջում արկա է տեսլականը մեր երկու հարաբերությունների ճանապարհային քարտեզը, ինչի վրա պիտի հենվի իր կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ կտրվածքի ներքո։ Ուրեմն ձեր միանգամից երկրորդ հարցնել անդրադառնամ, ուրեմն իհարկե կարիքներ անդրադառնում են, չեն կարող չանդրադառնալ, պայմանական ասած 3 հիմնարար պարամետրեր, հա, նույն այդ գրավիտացիան, եթե այդպես անվանենք, ուրեմն նույն հեռավորությունը, ոչ ուղղակի իմաստով միայն եւ փոխկապակցվածությունը, այս 3 հիմնական պարամետրերն են, որ նաեւ հարաբերությունների թե որակը, թե զարգացման հնարավոր միտումները իրենց մեջ պարունակում են։ Կարծում եմ կարելի է այդ հարցերի ավելի մանրամասն պատասխանը տեսլականի մեջ նաև դրանց բաշխումը ժամանակային միավորների գրքում կարելի է գտնել ուսանում։ Առաջ անցնելով մի փոքր քաղաքագծեր կբացեք, դուք ինչպես եք տեսնում տեսլականը կոնկրետ մոտ ապագայի համար ուժային կենտրոնների հետ Հայաստանի Հանրապետության հարաբերությունների։ Տեսեք, այսօր օրակարգերը շատ ծանր վիճակում են, հիմա հիշեմ ուզի, որտեղ ցանկացած հանրային խոսքով, եթերով, ելույթով անդրադառնում ենք դրան, թե արտաքին քաղաքականությունը այսօր կատաստրոֆիկ վիճակում է ընդհանրապես բոլոր ուղղություններով եւ հետեւաբար չզարմանաք գրքում ականատես կլինեք նաեւ արտահայտության կայծակնային արագության քայլեր, որոնք պիտի արվեն ուղղություններից յուրաքանչյուրի հետ, հա, հիմքում եւ առաջնահերթությունն է։ Դա անվտանգային քաղաքականությունն է, իհարկե իր ներքին բաղկացի կարևորությամբ, բայց նաեւ արտաքին բաղկացի անդրադարձով եւ կրկնեմ ճանապարհային քարտեզը նորմալ արտացոլած է ըստ բոլոր ուղղությունների։ Պարոն Բեկայյան, պակաս ծանր վիճակում չէ նաև ներքաղաքական կյանքը, հաշվի առնելով նաև վերջին իրողությունները, երբ կոնկրետ հանրային եւ քաղաքական գործընթաց մեկնարկելու նախաձեռնության առնչությամբ իրարահաշ կարծիքներ ընդդիմադիր շրջանակներում քաղաքականության մասին խոսել, քաղաքականությանը նայել կողքից սուր հայտարարություններ անել, թե զբաղվել քաղաքականությամբ, օրինակ գնալ իմպիչմենթի, ինչպես եք տեսնում սրա տեսլականը։ Ուրեմն տեսեք, դուք գիտեք, որ տարիներ ի վեր զբաղվել եմ հենց արտաքին քաղաքականությամբ, դա չի ստեղծում որևէ կերպ իրավիճակ, որ դու ներքին ինչ ես հետևում կամ դա քեզ չի մտահոգում, չի հուզում եւ այլն եւ այլն։ Եվ վերջը կա մի պարզ, շատ պարզ հստակ հասկացություն, ուրեմն իմպիչմենտի գործընթացը գործիք է, որը պետք է լինի կիրառելի, հակառակ պարագայում շատ բան հանրության համար կլինի անհասկանալի։ Հիմա ուրիշ հարց չեմ կարծում այսօր դրա հնարավորությունն է, ժամանակն է, օրն է, որ դետալները բացահայտենք, հա, այնտեղ շատ պարզ է, որ կան բազմաթիվ թե իրավական, թե քաղաքական բաղկացուցիչներ, որոնք պետք է հաշվի առնել, եւ այսինքն իրականացվող գործընթացը պիտի շատ լավ հաշվարկված լինի, պարզ է։ Այսինքն խոսքը վերաբերում է թե ուրեմն գործընթացի մեկնարկի համար այրեժայինների ապահովմանը, թե խոսքը վերաբերում է հանրային ուրեմն համախմբում եւ որոշակի ճնշում քաղաքական ապահովելուն, թե գործընթացը իր վերջակետին հասցնելուն։ Եվ այստեղ ամենակարևորը, ամենաէականը, հա, ընդդիմադիր թևերի եւ ոչ միայն խորհրդարանական համախմբման եւ նույն օրակարգի շուրջ հանդես գալու հնարավորությունն է։ Եթե մենք դա ունենանք, իշխանության համար իրավիճակը շատ ավելի բարդ կլինի։ Բայց ցավոք այս պահին մենք դա չունենք։ Հասկանալի, շնորհակալ եմ։